Hi vlog! Ինչպես հասկացաք վիդեոյի բեռնագրից, այսօր ձեզ սպասում է աննախադեպ վլոգ Լաս Վեգաս քաղաքից։ Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարգում Էլին ու այսօր հատուկ ձեզ համար պատրաստել եմ ուղղակի հրաշալի վլոգ։ Արդեն մոտավորապես 2 օր է ինչ այստեղ եմ, բայց նոր սկսում եմ իմ վլոգը։ Միասին անցկացնելու ենք հրաշալի ժամանակ այստեղ։ Ներկայապես ես գտնվում եմ հենց հյուրանոցում, այս հյուրանոցը ժողովուրդ չափից դուրս մեծ է ու լավագույնն է Լաս Վեգասում։ Ձեր մտքով ինչ անցնում է, այս հյուրանոցում կգտնեք նույնիսկ մոլ կա հյուրանոցի մեջ։ Հենց հյուրանոցի մեջ գտնվում է կազինո, ճիշտ է, դե ես չեմ խաղում կազինո ու ձեզ էլ ընդհանրապես խորհուրդ չեմ տա խաղալ կազինո, քանի որ դա ընդհանրապես լավ բան չի, բայց այդտեղ մարդիկ գալիս են ու ժամանակ են անցկացնում, բայց հենց Լաս Վեգասը ինքը կազինոների երկիրն է, գալիս են լավ ժամանակ են մարդիկ անցկացնում։ Ուզում եմ ասել, որ այս վիդեոն նայեք մինչև վերջ, քանի որ ուղղակի հրաշալի վիդեո է այսօր ձեզ սպասվում ու շատ գեղեցիկ վայրեր կտեսնեք, որը երբևէ ինձ թվում է չեք տեսել։ Իջեք այս վիդեոյի տակ դրեք ձեր կողմից լայք, սեղմեք կարմիր նշանին, դուք արեք այդ մի բանը, իսկ ես ձեզ կմատուցեմ հետաքրքիր վիդեո։ Դիտեք վերելակ, ուրեմն մեր համարը գտնվում է 20-րդ հարկում։ Ժողովուրդի տեղի վերելակները ահավոր արագ է բարձրանում ու սենց մի բան ոնց որ մնաց դու ներքևով ու քեզ թվա որ վերելակը հայտնվեց վերևում։ Հայի դեպ մի հատ մեկնաբանիչների բաժնում գրեք սազում այս վերնաշապիկս։ Երեք գնեցի ուսում է Լաս Վեգասի հետ սենց համապատասխանող վերնաշապիկա։ Մի փոքր քայլում ենք եւ հասնում ենք մեր համար։ Եկա։ Եվ հասա մեր հյուրանոցային համար ու լստեղ նայեք թե ինչ գեղեցիկ տեսարան է բացվում ստեղի պատուհանից։ Ասեմ որ այս հյուրանոցի համարներում ամեն ինչ ռոբոտացված է։ Օրինակ ասում ես այս վարակույրները փակի ու ինքն իրան փակվում է։ Ասում ես սենյակի ջերմաստիճանը բարձրացրա, ինքն իրան բարձրանում է։ Հենց հիմա կանեմ որ եթե չհասկացեք թե ինչի մասին է խոսում, անպայման կհասկանաք։ Alexa, close the drapes. Alexa, open the drapes. Հենց նոր դուրս եկանք հյուրանոցից, գնում ենք մի փոքր ման գանք Լաս Վեգասով։ Սա այն հյուրանոցն է, որտեղ որ ես էի մնում։ Հենց կողմի վրա նայեք ինչ գեղեցիկ շինություններ կա։ Այս շենքը ինձ շատ է դուր գալի։ Որ նայում ես այդ շենքին, ոնց որ ոսկուց պատրաստված լինի, ու հենց շենքի վրա գրած է Թրամփ, երևի Դոնալդ Թրամփին է, ճիշտ է, դա չգիտեմ։ Այս մի շինությունը նայեք, ինչ տարօրինակ է։ Այս մեկը ինձ հիշեցնում է այլ մոլորակայինի այդ թռչող սարքերից։ Սա էլ այն հյուրանոցն է, որտեղ որ ես էի գտնվում, կոչվում է Վին։ Իսկ այդ հյուրանոցի տակ գտնվում է խանութներ Chanel, Louis Vuitton, Cartier, Rolex։ Իսում է բոլորը գիտեք այդ խանութների մասին։ Լավ եկեք արդեն շարժվենք առաջ, առջևում ավելի գեղեցիկ վայրեր կան։ Ժողովուրդ դրսում այն տիպի շոկ է, որ քեզ թվում է ոնց որ բաղնիքում լինես, իսկապես անտանելի է, ասեն չեմ դիմանում, ուզում եմ մի հատ տեղ մտնեմ, որտեղ որ կոնդիցիոներները միացրած են։ Այժմ մենք մտնում ենք Վենեցիա հոթելը, այստեղ չափից դուրս գեղեցիկ է, ոնց որ մտնես Վենեցիա քաղաք։ Արդեն հյուրանոցի պատերը տեսնելիս զարմանում ես, թե ինչ գեղեցիկ է այս ամեն ինչը։ Հələ առաստաղը նայեք թե ինչ գեղեցիկ է իսկապես ոչ միտեղ էսենց գեղեցիկ առաստաղ չէի տեսել ժողովուրդ։ Օր էս ինչ սիրուն է, լուրջ եմ ասում ոնց որ դրսում քայլես, հələ ստեղ նայեք։ Ու գիտեք ամենազարմանալուն որն է, որ այս ամեն ինչը գտնվում է հյուրանոցի 2-րդ հարկում։ Հələ ստեղ նայեք, 2-րդ հարկում սենց բան է գտնվում։ Մի հատ խանութ մտա, հələ մի հատ ստեղ նայեք թե ինչ հրաշալի բաներ կա ստեղ ու այս ամեն ինչը ձեռքի աշխատանք է ժողովուրդ։ Դուրս եկանք Վենեցիա հյուրանոցից, դուրսը անտանելի շոկ է։ Առաջարկում հիմա գնանք հյուրանոցի լողավազան, մի փոքր լողանք, այնուհետև դուրս կգանք ու ձեզ ցույց կտամ երեկոյան Վեգասը։ Ասեմ որ երեկոն Վեգասում ուղակի ահավոր գեղեցիկ է ու դա բոլորդ պետք է տենաք։ Հələ մի հատ խնդրում եմ ստեղ նայեք, ամեն քայլափոխի մի հատ գեղեցիկ բան կա։ Ինչ է ասում, հիմա կգնանք ու կմտնենք մեր հյուրանոցի լողավազանը, այնուհետև դուրս կգանք ու դուք կտեսնեք երեկոյան Վեգասը։ Ուրեմն ահա եւ մեր լողավազանը, գտնվում ենք լողավազանում։ Հիմա փորձենք մի քանի հետաքրքիր բաներ նկարել այստեղ։ Գնացինք։ Ուրեմն այստեղ նայեք լողավազանում հարսանիք է գնում։ Եկեք հիմա ճշտենք տղա թե աղջիկ։ Հայ։
Hi guys. You're in my vlog. Hi vlog. Yeah, I'm getting married. Anniversary, right? No, engagement. Engagement. Oh. I just got my ring. Oh, congratulations. Thank you. I'm the bride. Yes. Pastorեն տղա է ժողովուրդ։ Այս է հարսնակուրնը։ Տժշնում է էլի։ Ես է կնգնի գլխիս։ Բրավո, լավա չտրիր։ Այս դողաբազանը ահա որ մեծ է, այսքան կլոր մածը չի, եկեք գինանք այն մյուս հատվածներ ձեզ ցույց տամ։ Սենց երկար ուղիղ գնում ես ու հայտնվում ես մի հատ ուրիշ սենց կլոր հատվածում։ Ուղղը շատ երկար պետք է քայլես, որպեսզի հասնես դողաբազանի մյուս մեծ հատվածի։ Ահա եւ լողաբազանի մյուս հատվածը։ Խոստացել էի ես պետքա դուրս գայ ու ձեզ ցույց տայի գիշերային Վեգասը։ Արդեն գիշեր է ու ես դուրսն եմ, հələ մի հատ խնդրում եմ ստեղ նայեք, թե ինչ գեղեցկություն է իմ կողքերը, բայց սա դեռ ամենը չի, ամեն ինչ դեռ առջևում է։ Հիմա քայլում ենք մի հատ ավելի գեղեցիկ տեղ ու դա բոլորդ պետք է տեսնեք։ Come take a photo with us. Hi, baby. Ուրեմն մտել ենք Caesar հյուրանոց ու հլստեղ նայեք թե ինչ գեղեցիկ է ստեղ։ Աստեղ բոլոր հյուրանոցների մեջ կա կազինոներ, ընդհանրապես Լաս Վեգաս ինքը կազինոների քաղաք է, բայց եկեք անցնենք այդ հատվածը ու գնանք ավելի գեղեցիկ վայրեր, օրինակ հլստեղ նայեք։ Ասեմ որ Լաս Վեգասում ամեն մի հյուրանոց իր յուրովի ձևով է սարքած։ Օրինակ այս հյուրանոցը Հռոմ քաղաքի պես է սարքած։ Որ մտնում ես այս հյուրանոց, ոնց որ մտնես Հռոմ քաղաք, օրը ինչ սիրուն տեղ եմ ես տեսնում, հլստեղ նայեք։ Եկեք գնանք այնտեղ, ահա որ գեղեցիկ բան եմ տեսնում։ Հələ խնդրում եմ նստարանը նայեք, թե ինչ կրեատիվ ձևով է պատրաստված, ահա որ գեղեցիկ է ժողովուրդ ստեղ ամեն ինչ, հələ ստեղ նայեք։ Ու այս ամեն ինչը գտնվում է հյուրանոցի ներսում ու ամեն հյուրանոցի ներսում սենց մի հատ գեղեցիկ բան կա։ Այն որ ինչ ուզում ես, ինչ խանութ մտքովդ անցնում է, կարաս այստեղ հեշտ ու հանգիստ գտնես։ Ստեղ ոնց որ գեղեցիկ բաներ եմ տեսնում, եկեք տեսնենք թե ինչ կա այս կողմի վրա։ Ասեմ որ այս կողմը մարդ չկա, ոնց որ մենակ եմ ստեղ։ Ժողովուրդ ստեղ ակվարիում եմ տեսնում, ինչ սիրուն ձկներ են, հələ ստեղ նայեք։ Ակուլայի տեսակերտ է։ Լուրջ եմ ասում, այնքան սիրուն է, որ կարամ ժամերով ուղղակի մնամ ստեղ ու նայեմ ձկներին։ Իսկապես ահա որ գեղեցիկ ձկներ կան ստեղ։ Եկեք դուրս գանք ստեղից գնանք մեկ ուրիշ տեղ։ Ասեմ որ այստեղ ավելի հետաքրքիր վայրեր եմ նկատել։ Ու հիմա շատ կուզեի դուք էլ տեսնեք այդ վայրերը, այնպես որ մնացեք մինչև վերջ ինձ հետ այս վլոգն ուղղակի ահա որ հետաքրքիր է իմ կարծիքով ու արժանի է ձեր կողմից լայքերի, դրեք լայք, հավաքում ենք 20,000 լայք։ Նաև խնդրում եմ մեկնաբանիչների բաժնում գրեք արդյոք սիրում եք երբ ես նկարում եմ վլոգներ, ցույց եմ տալի Ամերիկան, նկարում եմ իմ կյանքը։ Եթե հավանում եք նման վիդեոներ, իջեք ու մեկնաբանիչների բաժնում դրեք պլյուս կամ ուղղակի գրեք Կարո Էլի նկարի վլոգներ։ Եթե տեսնեմ որ դուք հավանում եք վլոգներ, ապա խոստանում եմ որ կշարունակեմ նկարել։ Ես ձեզ ցույց կտամ Ամերիկան, Ամերիկայի կյանքը, ինձ թվում է բոլորիդ կհետաքրքրի։ Դուրս եմ ասում, այս դիմակներից արդեն ահա որ եմ հոգնեմ, որ ուզում եմ այսպես հանեմ ու սենց մանգամ։ Արդեն 12-ից կես է ու անջատել են այս էլեկտրական աստիճանները, դրա համար ստիպված եմ սենց քայլել։ Հիմա գիտեք ուր ենք գնում ենք ձեզ ցույց տամ Էֆելյան աշտարակը։ Այո, դուք ճիշտ եք, Էֆելյան աշտարակը հենց Լաս Վեգասի կենտրոնում կա Էֆելյան աշտարակ, ճիշտ է, չափսերով երևի 2 անգամ փոքր է իսկական Էֆելյան աշտարակից, որ նայում եմ ոչ մի բանով չեմ տարբերում, ահա որ նման է սարքած։ Հիմա ցույց կտամ թե ինչի մասին է ձեզ հետ խոսում։ Ժողովուրդ օրինակ Լոս Անջելեսում եղանակը ահա որ ինձ դուր է գալիս։ Ցերեկները շոկ է, բայց երեկոյան ահա որ հովան նույնիսկ ուզում ես երկարատև հագնես, բայց ստեղ երեկոյան ահա որ շոկ է ու չես դիմանում սենց սովորական մայկայով։ Լուրջ եմ ասում, ոնց որ հենց հիմա ես գտնվում եմ բաղնիքում, օդ չկա շնչելու։ Հուսով եմ արդեն պատրաստ եք։ Դե նայեք։ Ու սա գտնվում է Լաս Վեգաս քաղաքում։ Այսինքն այս քաղաքում ամեն ինչ կա ժողովուրդ, նույնիսկ Ֆրանսիայի խորհրդանիշը կարող եք տեսնել Լաս Վեգասում։
Հələ խնդրում եմ ստեղ նայեք թե ինչ գեղեցկություն է, ոնց որ գտնվում եմ Ֆրանսիայում, ոչ մի բանով չի զիջում։ Լաս Վեգասը ոնց որ փոքր մեր երկրագունդը լինի, այսինքն ինչ է ուզում սրանով ասել, որ մտնում ես Լաս Վեգաս, բոլոր երկրների խորհրդանիշները ստեղ կան, բայց լուրջ եմ ասում, եթե ոչ մի երկիր չգնա գաք Լաս Վեգաս, ամբողջ աշխարհի հրաշալիքներից այստեղ կտեսնեք։ Սա արդեն երրորդ օրն այն ես Լաս Վեգասում եմ, բայց լուրջ եմ ասում, 3 օրը դա հերիք չի, որ դու տեսնես այն ամենը, ինչը որ կա այստեղ։ Այս 3 օր ման եմ գալիս այստեղ, բայց դեռ շատ բաներ ունեմ տեսնելու։ Ու հիմա ես իմ բաժանորդների հետ միասին, ձեզ հետ միասին ման կգամ ու կտեսնեմ թե ինչ հետաքրքիր մասեր կա, համ ես կտեսնեմ, համ էլ ձեզ ցույց կտամ, կամ այս հյուրանոցի պատը, հələ ստեղ նայեք։ Ամեն մի մանրուք այս քաղաքում մտածված է։ Chico, Miguelito.Rios en Instagram, ¿ok? Pan con, ¿qué es eso? Pan con queso, ¿qué es eso? Կյանքը ստեղ շատ ուրախ է անցնում։ Այն շենքը, որ sense նայում ես, ոնց որ ծուռ լինի, տպավորությունն է ստեղծվում, որ դա այդպես չի կառուցված, այլ տարիների ընթացքում ինչ որ տենց է ստացվել, բայց ստեղ հենց բաներ կարող ես տեսնել, որ իսկապես կզարմանաս։ Օրինակ, ոնց կարելի է շենքը ծուռ կառուցել։ Այստեղ դա զարմանալու առիթ չի, ստեղ ամեն ինչ կարող ես տեսնել։ Հարգելի բաժանորդներ, հիմա ես մտել եմ Instagram Live, ուրեմն բաժանորդագրվեք իմ Instagram-ին։ Եթե ցանկանում եք առաջին իմանալ, թե ինչպիսի վիդեո է ձեզ սպասվում, հենց որ մտեք բոլորով բաժանորդագրվեք եւ առաջինը կիմանաք թե ինչ է ձեզ սպասվում։ Այժմ մտել եմ մեկ ուրիշ հյուրանոց ու այս հյուրանոցում գտնվում է ամենամեծ ջահը, հա ժողովուրդ, հələ խնդրում եմ ստեղ նայեք։ Սա ամենամեծ ջահն է։ Ջահը, եթե չգիտեք ո՞րն է, լուստրան է, ժողովուրդ։ Ուղղակի ասի գրագետ խոսանք, էլի գրագետ թողնի։ Այս ջահի մեջ նույնիսկ գտնվում է ռեստորան։ Եկեք sense ցույց տամ ու պատկերացրեք թե ինչ տիպի մեծ է այս ջահը։ Sense գնում ես ու չի պրծնում, sense մեծ կռուգով։ Ստեղ մի հատ բան էլ նկատեցի, որ ուզում եմ ձեզ ցույց տալ, հələ խնդրում եմ նայեք թե ինչ ձևագրած է Dolce Gabbana։ Բա, ստեղի ժողովուրդը սենց են ես տենում են մեկը վլոգ է նկարում, ուզում են հելն են վլոգի մեջ։ Հա ինչ էի ասում, խոսքս գիսատ մնաց։ Ուրեմն հələ ստեղ նայեք թե ինչ հավես են գրել, չգիտեմ կամերայի ոնց է երևում, բայց սենց ծռվում է տառերը։ Շատ կրեատիվ բան են մտածել։ Ստեղ մի հատ ահավոր հետաքրքիր բան կա, դեռ չեմ ուզում ասեմ թե ձեզ ինչ եմ ցույց տալու, բայց հատուկ ձեզ համար ահավոր երկար քայլել եմ, որպեսզի հասնեմ ու ցույց տամ, հենց որ սպասեք։ Ու ինձ թվում է կզարմանաք, որ Լաս Վեգասում դրանից կա։ Համարյա հասնում ենք, այս հյուրանոցը կոչվում է Նյու Յորք, ուրեմն ստեղ sense մի հատ բան է սարքել, մոստ, այն որ մոստ չի, բայց այնց են սարքել, ոնց որ մոստի վրով անցնես։ Հիմա ինձ թվում է մտածում եք այդ ոնց եղավ, որ մի անգամից դատարկվեց փողոցները։ Ժողովուրդ, ես ձեզ չէի ասել, բայց այս բային գիտեք ժամը քանիսն է։ Հեսա լույսը բացվելու է, գիշերվա ժամը 4-ն է ու ես Լաս Վեգասի փողոցներում ձեզ համար նկարում եմ վլոգ։ Հենց որ ինձ թվում է դուք պետք է այս վիդեոյի տակ դրեք ձեր կողմից լայք, քանի որ իսկապես ես էլ եմ հոգնել արդեն այսքան քայլելուց, բայց դե ուզում եմ որ դուք տեսնեք սա։ Օրա հասանք էլ։ Օյս ինչ նման է։ Հեսա դուք էլ կտեսնեք ինչ է գտնվում ստեղ, ոնց որ օրիգինալը լինի, այդպես նման է, հələ մի հատ խնդրում։ Օրանը հերվում ես ինչ եմ տեսնում, հեսա ցույց եմ տալու մի վարքյան։ Ուրեմն առաջին բանը, որի համար եկա հասա ստեղ, դա սա է, մի վարքյան, հիմա նայեք ստեղ։ Նույնիսկ վրան ժողովուրդ դիմակ են դրել, այս օրերի հետ ցենց կապված, սա է օրիգինալը, հիմա նայեք թե ինչ նման է։ Ստեղ մի բան էլ եմ տեսել, հեսա գնում ենք էդ էլ ցույց տամ։ Հասանք ժողովուրդ համարյա, օրը ես ինչ նման է։ Գիտեք հիմա ինչ այմ առջև գտնվում, դե հիմա ստեղ նայեք։ Ասեք, որ ահավոր սիրուն է, ոնց որ գիտեք որտեղ հայտնված լինեմ։ Դիսնեյի մուլտֆիլմներից մեկում, այն որ ահավոր գեղեցիկ է, հələ ստեղ նայեք օրա։ Չգիտեմ տեսախցիկով այս ամեն ինչը ոնց է երևում, բայց իրական կյանքում ուղղակի ահավոր գեղեցիկ է։ Չափից դուրս ուզում եմ մտնեմ, տեսնեմ թե ներսում ինչ է գտնվում, բայց մեկ անգամ էլ ուզում ցույց տամ, էլ մի հատ խնդրում եմ ժամը նայեք։ Գիշերվա ժամը 4-ն է արդեն։ Ուզում եմ մտնեմ, բայց գիտեմ, որ մտնեմ արդեն երևի մի ժամ էլ, 1.5 ժամ էլ ներսում եմ անցկացնելու, որտեղ ստեղ բոլոր հյուրանոցները ահավոր մեծ է։ Օրը հերվում ես, ինչ գեղեցիկ բան եմ տեսնում։ Լուրջ եմ ասում, գնում եմ ձեզ ցույց տամ։ Ինչքան է ուզում ուշ լինի, ես գնում եմ սա ձեզ ցույց տամ։ Հուսով եմ, որ գոնե մի փոքր իմ էմոցիաները կարողանում եմ ձեզ փոխանցել այս տեսախցիկի շնորհիվ։ Ինձ զանգում են։ Ալո։ Նկարում եմ, ստեղ ես հերո եմ գնացած, սիրուն բաներ եմ տեսել մի քիչ։
Արդեն իսկականից չեմ կարողանում քայլել, ոտքերս ցավում է, բայց համարյա հասնում ենք։ Հասնում են աղագին հեռու էր։ Մի փոքր վտանգավոր է ստեղ այս ժամերին դուրսը, բայց դե այն որ վիդեոից խաթր դուրս եմ եկել, ուզում եմ հնարավորինս շատ բան նկարել, չնայած կարող է 2 օր առաջ սկսել այս վլոգը ու արդեն շատ բաներ կհասցնեի ձեզ ցույց տալ։ Վաղը արդեն գնում ենք Լաս Վեգասից, այդ ժամանակ չունեմ դրա համար ուզում եմ sense մի գիշերվա ընթացքում ամբողջովին ձեզ ցույց տալ, ոնց հասկանում դա անհնար է։ Բայց դե ինչ աչքիս ընկնում է, նկարում եմ։ Հիմա փորձեք մեկնաբանություններում կռահել, թե որ երկրի խորհրդանշի մոտ եմ գտնվում։ Չեմ շարունակում վիդեոն, դեռ ցույց չեմ տալու։ Իջեք ու մեկնաբանությունների բաժնում գրեք այդ երկրի անունը եւ տեսնենք արդյոք կարող եք գուշակել թե ոչ։ Ես կսպասեմ։ Հələ սպասում եմ։ Մի քիչ սպասեմ։ Երևի մեկնաբանությունը գրեցիր, չէ՞։ Պատրաստ եք։ Ցույց եմ տալիս։ Այս կողմից սիրուն չի ելը մի վարքյան։ Հիմա պատրաստ եք, դե նայեք։ Խնդրեմ հարգելիներս, գտնվում ենք Եգիպտոսի խորհրդանշի մոտ։ Ինձ էլ գիտեք ինչ զգացողություն է մոտս։ Այս տպավորության ոնց որ անիմաստ այսքան հավայի վազում է։ Որտեվ այսքան հասա ու նորմալ մոդիկի շերված լուրջ եմ ասում, հերվից ավելի սիրուն էր երևում, բայց հələ մի վարքյան, ասենց հերվից փորձեմ ցույց տամ ձեզ։ Հերվից այսպես է երևում, որ ճիշտ ասեմ ահռելի մեծ է։ Դե իսկականի հետ չես կարող մատես չափերով, բայց էլի ահռելի մեծ է ժողովուրդ։ Դե հիմա այսքան եկել ես Կարո ջան, գնա հետ։ Հայ։ Ասեմ որ գեղեցիկ վայրեր դեռ շատ եմ տեսնում։ Այնքան օգնած եմ էլ չեմ կարող խոսամ։ Բայց դե արդեն գիշերվա ժամը 4:12 է ու անհնար է այդքանը նկարել։ Օրոյս ինչ սիրուն տեսարան է, մեկը ելներ ինձ նկարել, խնդրում եմ ստեղ նայեք։ Սա հարգելիներս Նյու Յորք հյուրանոցն է։ Ստեղ մի հատ եմ գեղեցիկ բան տենում հարգելի բաժանորդներ, ուրեմն այս առյուծը իրականում ահա որ ժողովուրդ, ահա որ մեծ է։ Այս վիդեոյով ինձ թվում է փոքր կերավ, բայց ցած մեծ երկաթե առյուծ է ստեղ։ Հələ ստեղ նայեք Հենստոն ինչ տեսա։ Հենց M&M's-ի խանութն է։ Չգիտեմ որ M&M's-ի իր խանութ ունի, բայց այնա փաստորեն իմացեք, նայեք։ Ինչ գունավոր ու գեղեցիկ խանութ է։ Եթե սիրում եք M&M's, մտեք ու մեկնաբանությունների բաժնում գրեք անպայման։ Կոկա-կոլայի շիշա ժողովուրդ կարող է տեսախցիկով լավ չերևա։ Ու այս շշի մեջով վերելակա անցնում։ Ամեն վարքյան ես զարմանում եմ այս քաղաքի գեղեցկության վրա։ Ուրեմն հիմա նստում ենք այս լիմուզինը ու գնանք վայելենք գիշերային Վեգաս։ Եկեք հələ մտնենք ներսը, տեսնենք ընդհանրապես ինչ կա ու Այս ինտերնացիոն ժողովուրդ, ես տեղ եմ։ Հələ մի հատ խնդրում եմ ստեղ նայեք։ Հարգելի բաժանորդներ, վերջապես հասա համար, ժամը 5:16 է, շուտով լույսը կբացվի, բայց ես նոր պետք է քնեմ, բայց կարևորը լավ վիդեո ստացվեց, հուսով եմ հավանեցիք այն, հենց հիմա իջեք, ձեր կողմից դրեք այս վիդեոյի տակ լայք, հավաքում ենք 30,000, լայք 20,000 չէ, հենց 30,000, հավատում եմ, որ դուք կարաք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք կարմիր նշանի վրա, սեղմեք զանգակի վրա, նաև որպեսզի առաջինը դիտեք իմ նոր վիդեոները, ասեմ, որ հետագայում ավելի ու ավելի հետաքրքիր վիդեոներ են սպասվում ձեզ համար։ Դե ինչ հարգելիներս, հուսով եմ, որ վայելեցիք այս վիդեոն սկզբից մինչև վերջ, կհանդիպենք շատ շուտով, ցտեսություն։